հայրը, երեխա էր, 6 տարեկան, հարցրեց, ինչ ես ուզում դառնաս, ասաց հարսնացու։ Փոքր երեխաներին 8-9 տարեկան տալու են սեռական դաստիարակություն։ Ծնողները բողոքեցին իհարկե։ Դպրոցի տնօրենը ասաց, սպասեք, սա պետական դպրոց է։ Պետական դպրոցը, մենք պետական ծրագիր ենք կատարում։ Եթե տատիկները շվաբրայով իրանց հարսերին ու տղեկին քաբակին տալով չդաստիարակեն, մայրերը ծույլ են, մայրերը չեն ուզում երեխաների հետ զբաղվել։ Հիմա ամեն մի տիկին, ամեն մի տղամարդ իր մարմինը կուրքա դարձրել։ Կիսուր մայրիկը, պոտենցիալ կիսուր մայրիկը, հավես չունի վաղը թոռնայի։ Հավես չունի գլուխ դնի հարսի երկար լեզվի հետ։ Այն տունը, որտեղ երեխայի ձայն չկա, տխուր։ Բարև ձեզ, Իրանում TV տաղավարում, այսօր հյուրընկալել են գրող հրապարակախոս Լիա Ավետիսյանին։ Շնորհակալություն տիկին Ավետիսյան, մեր հրավերը չմերժելու համար։ Շատ ուրախ եմ ձեզ մոտ գրել, դե ապրեք, բարև ձեզ։ Տիկին Ավետիսյան, հունիսի 1-ը երեխաների միջազգային օրն է, պաշտպանության օրն է։ Արդյոք պետք է այդ մեկ օրը մեր երեխաների մասին մտածենք, հոգ տանենք, չէ՞ որ այսօր երեխաները մեծանում են համակարգչային խաղերի, սերիալների, սիտխոմերի ազդեցությամբ։ Դրանք ձեր ժամանակի թելադրանքն են, թե ծնողների բաց թողումն է։ Նախ այդ խեղճ երեխաները պետք է ծնվեն։ Մենք ահավոր ցածր ծնվողականություն ունենք։ Երբ Լևոնը Ղարաբաղում 700 հարսանիքը հովանավորեց, ինքը նաև վերցրեց իր հովանու ներքո յուրաքանչյուր երեխային, որ պետք է ծնվեր այդ ծույքերից։ Պատերազմից հետո, երբ որ սկսեցին գալ Ղարաբաղցիները, մարդիկ կային 5, 6, 7 երեխա ունեին, ու դա հրաշալի բան էր, տնավ երեխան մարդիկ։ Հիմա Հայաստանում երեխա չեն բերում։ Չեն բերում, եկա 30 տարեկան տղեկը բան են գալիս ան հետ, ասում ես ամուսնանալ, բա երեխա, չէ, ես չեմ ունենալու։ Այսինքն մի բուր երեխա կա այս երկրում, որոնց հույսին է, հա, երկիրը, իրա մեր ապագանը, մայրերը ծույլ են, մայրերը չեն ուզում երեխաների հետ զբաղվել, չեն ուզում սովորեցնել նկարել, որ երեխեն կարողանա գրիչը բռնի ձեռը, մատիտը, բան նկարի։ Իսկ մայրերը ինչով են պրծնում երեխուց, սմարթֆոնը տալիս են ձեռը, ու երեխան վերջ, համարեք կորցրած, ինքը չի կարողանա լավ սովորել, ինքը չի կարողանա մարդ դառնալ, որտեվ ինքը իր հողի վրա ամուր կանգնած չի, ինքը սավառնում է երկնքում։ Սա ամենակարևոր հարցն է երկրի, ինչեր ուզում եք մոգոնեք, ինչ օրենքներ ուզում եք ընդունեք, եթե մենք չունենք հերթափող, եթե փոխարինող չկա սերունդ, վերջ։ Նանավանդ, որ 3 սերունդ զոհ ունենք, պետք է որ… Միշտ ունեցել ենք զոհ, գիտես, դրա վրա պետք չի կենտրոնանալ, ուղղակի պետք է ստապ դատել։ Հանուն ինչ են ապրում մարդիկ, յուրաքանչյուրը, որ ինչ։ Խաղեր կան, որոնք ինքնասպանության են, չէ՞, տանում, այդպիսի խաղեր էլ կան, եւ այդքանից հետո։ Ճանիկս, անկեղծ ասեմ, յուրաքանչյուր խաղը ինքնասպանություն է, որովհետեւ իրական աշխարից երեխան կտրում է, երեխային չի կարելի կտրել իրական աշխարից։ Երեխան պետք է այդ իր մանկությունը ինչ է, իր աշխարհը ճանաչելու շրջանն է։ Ինքը պետք է իմանա, բայց ինչ է խաղում, գործագործ, պահկվոցի երեխեքը բակերում, սովորում էին բասկի ուժը, նկատելը, հակառակորդը որ կողմից է գալիս, որտեղ է պատը սպարվել, որտեղ է պետք փնտրել։ Հիմա այդ ունակությունից զրկված են ես, խեղճ փուճուր երեխեքը, ու երբ որ տեսնում ես ինչ հիստերիկայի մեջ են ընկնում երեխաներ, երբ որ իրանցից վերցնում են այդ սմարթֆոնը, հասկանում ես, որ արդեն հիվանդ են։ Մեկը կար ինձ այն օրը պատմեց, ասում է, հոգեբանի մոտ էր տարե երեխային, հոգեբանը ասեց, մյա սմարթֆոնը տեսնեմ, որ տեսավ մեջը ինչեր կա այս երեխան ինչ ա նայում, ինքը ապշած մնաց, որտեղ մեծերի մոտ այդպիսի բան չկա։
մենք մեր երեխաներին դարձնում ենք հաշմանդամ։ Եթե ամեն մայր, ամեն հայր դա չգիտակցեն, եթե տատիկները շվաբրայով իրանց հարսերին ու տղեկին քաբակին տալով չդաստիրակեն, որ իրանց երեխաներին դաստիրակեն, լավ չի լինի, շատ վատ կլինի, մեղք են։ Բայց այդ նույն տատիկները թորնիկների հետ դիտում են սերիալ համատարած ծուլություն է, սա ընդամենը ծուլություն է, ուրիշ բան չի, իսկ ծուլությունը մեղկը, ըստ աստվածաշնչի, մահացու մեղկը ծուլությունը, դե թող ասեն ես լավ մարդ եմ, ես մաքուր եմ, ես պարկիստ եմ, ծույլ ես, ուրեմն իսան չես։ Դուք ասացիք բակային խաղեր, ես էլ եմ հիշում մանկության տարիներին հետաքրքիր բակային խաղեր, բայց այսօր կան բակեր, բակերի տեղը կառուցվում են շինություններ եւ ապահով չի երեխային բակ դուրս գալ եւ խաղալ։ Ինչի ապահով չի, ինչ ա եղել, ով պետք է իրականացնի։ Երբ որ շինություններ են կառուցվում բակերի տեղը, դե ազատ ավտոմեքենաները երթևեկում են։ Բազմաթիվ կան բակեր, բազմաթիվ կան խաղահրապարակներ, թող գնան խաղան երեխաները, կան բակեր, ին Երևանում բակեր կան, հա հիմա մեջտեղը տնգել են ինչ-որ բազմահարկ շենքեր, միևնույն ա, տեղ կա, որտեղ երեխաները գնան խաղան ընկերովի։ Ես հասկանում եմ, որ դա հատուկ պրոյեկտ էր, երբ որ արեցին, սկսեցին քաղաքի մեջ տնգել այդ բարձրահարկ շենքերը, որտեղ ազատ քառակուսի մետր կար, որպեսի բակ չլինի։ Մարդկանց թվում էր, որ դա ուղղակի կառուցողների ագահությունը, իրականում դրա հետևը կար այդպիսի սոցիալական պատվեր, ավելի շուտ հակասոցիալական, որպեսի երեխաները տարածք չունենան խաղալու, պապիկները նարդի խաղալու, հա, ոչինչ, ով ուզում ա կգտնի, ցավը տանեմ, ով ուզում ա կգտնի։ Նախկինում կային խմբակները, ձեռագործի կարուձևի խմբակներ, այսօր հիմա էլ կա, Պիոներ պալատում կա, ոնց ա կոչվում, չգիտեմ, կա։ Բայց երբ որ շփվում եմ երեխաների, ծնողների, երեխաների հետ, այդքան էլ չեն հաճախում, ավելի շատ բարի էին հաճախում, ֆիթնեսի էին հաճախում։ Դե հիմա ցուցամոլ են, ցուցամոլ են, մարմինն է ամենակարևորը հիմա, հասկանում ես, մարմինը դարձրել են կուրկ, այդ Դոդի Գագոյի պես, որ ուզում է կուրկ կառուցի, հա, հիմա ամեն մի տիկին, ամեն մի տղամարդ իր մարմինը կուրկ է դարձրել, գնում են ֆիթնեսի, մականները ձգեն, որ մարմինը ախորժելի դառնա, աղջիկները էս են ձգում, են ձգում, չգիտեմ ինչ են անում, բայց հոգևորը մոռացված է, շնորհքը մոռացված է, սա վտանգա յուրաքանչյուրի համար։ Եթե ասմունքի խմբակները կային, հիշում եմ, իհարկե, բայց ասմունքը պետք է տանը պահանջված լինի, ես որ փոքր էի, հյուրերը գալիս են, մենք գիտենք, պարտավոր ենք, աթոռի վրա մեզ կանգնացնում էին, մենք ոտանավոր էինք ասում, գովում էին հյուրերը, հիմա չեն անում, հիմա չեն հարցնում երեխային, դու ի՞նչ ես ուզում դառնաս, բալիկ ջան, այդ հարցը չկա, որ անընդհատ հնչում էր, փոքրերին միշտ հարցնում էին, դու ի՞նչ ես ուզում դառնաս, բարեկամի թոռը եկել էր վերջերս մոտս, փոքր երեխա էր, 6 տարեկան, հարցրեցի ինչ ես ուզում դառնաս, ասաց հարսնացու, փեշակ։ Մի քանի օր առաջ Ամերիկայի նահանգներից մեկում երեխաների են սպանել դպրոցում, հիմա այստեղ էլ քննարկում է զենքի ազատ վաճառքի հարցը, արդյոք դա վտանգ չէ մեր համար։ Մեծ վտանգ է, այդ զենքը դրա համար են վաճառում, որ գժերը, այդ խաղերի մեջ արդեն խելքները կորցրած երեխաները զենքը վերցնեն, գնան իրանց համադասարանցիներին սպանեն, եկեղեցու հավատավոր մարդկանց սպանեն, դա դրա համար է, ինչ որ արվում է աշխարհում, ինքնաբերաբար չի, յուրաքանչյուր ընթացքը սատանիքը լավ նստել են, պլանավորել են, ասում են հիմա սենց անենք, որ հետո էն լինի։ Այդ երբ որ Հայաստանը իբր թե անկախացավ, այստեղ բացվեցին Միացյալ Նահանգների ընտանիքի պլանավորման գրասենյակները,
ընտանիք էին պլանավորում, ասում ես, այդ ինչի մասին են հոգում, հոգում էին, որ քիչ երեխա ծնվի, հայրին համոզում էին, որ ես ինչ եք անում, ես քան երեխա կարելի է բերել, այսինքն պլանավորելը դա երեխայի ծնվելու հետաձգելն է, իսկ հետաձգածը ծովորաբար չի ստացվում, ոչ մի գործի, չէ, այն ժամանակ իրանք շատ ակտիվ էին, հիմա արդեն հարցը լուծել են, արդեն քոքը կտրել են ու հանգիստ էին, իսկ այն ժամանակ շատ էին քարոզվում, որ չի կարելի կանայք մեղք են, այդ ինչ բանա, հո, բան չեն, կով չեն, որ ամեն տարի բերեն և այլն, ահա, դե մի բերեք, սկսեցին համոզել, որ նորապսակները թող առաջի տարին չունենան զավակներ, թող վայելեն իրենց, մեղրամիսը դառնա մեղրատարի, մեղրատարին դարով երաշտ, որ մի տարի պահպանակ են օգտագործում, հետո էլ ոչ մի բան չի ստացվում, այն բանը, Google-ի տերը ոնց է դրա ազգանունը, ինչևից է ամերիկյան միլիարդատերը, Bill Gates-ը ապրես, Google-ը Bezos, նա Bill Gates-ն է, ինքը մրցույթ հայտարարեց բժիշկների միջև, որ այնպիսի պահպանակ ստեղծեն, որի ազդեցությունը լինի երկարատև, այսինքն մարդկանց պաստորեն զրկում են ունակությունից, ոչ թե մի անգամով օգտագործելու, այլ զրկում են ունակությունից, և իր մրցանակը 10 միլիոն էր, և ստացավ մրցանակը հաղթողը, դա 10 տարի առաջ էր, արդեն էր պահպանակները գործում են, այսինքն բոլորին դարձնում են ամուլ, հիմա ծնողները չեն ասում, տղաջան, մի թրևարի, այդ պահպանակները մի օգտագործի, մենք թոր ենք ուզում, արի մի հատ գնանք աղջիկ ուզենք, լավ աղջիկ ընտանիքդ վայելի, ոչ մի ծնող չի ասում, իսկ ես տղան վաղը մնալու է չէ բեր, որտև այդ պահպանակը իրագործը արեց արդեն, ծուլությունից է, կիսուր մայրիկը, պոտենցիալ կիսուր մայրիկը, հավես չունի վաղը թորնայի, հավես չունի գլուխ դնի հարսի երկար լեզվի հետ, կայքայում է այդպես է լինում։ Զրուցի ժամանակ դու խոսեցիք մինչ հաղորդումը, որ ամերիկյան դաստիարակությունը այլասերում է բերում, կմարամասնեք։ Ես իմ տագնապը ինչ էր ենչ ժամանակ տեսանգեցի, ուրեմն մենք գիտենք, որ հայրը կենտրոնացած են Կալիֆոռնիա նահանգում, և շատ են իրար հետ համերաշխեն, մի փոքրիկ Հայաստան կա տեղ, և որ այդտեղ են մեկնում, համեմատաբար մենք հանգիստ ենք, որտև գիտենք էլի հայկական միջավայրը, ժամանակին ուրեմն այնտեղ կարողացան հասնել այն բանի, որ պետական դպրոցներում, այդ public school-ներում ստեղծեցին հայկական դասարաններ, շատ լավ, շատ ուրախալի բանը, որ հայը կարող է իր զավակին տալ հայկական կրթություն առանց լրացուցիչ ծախսերի, պետական դպրոց, հիմա այս տարի պարզվեց, որ այդ պետական դպրոցում փոքր երեխաներին 8-9 տարեկան տալու են սեռական դաստիարակություն, ծնողները բողոքեցին իհարկե, դպրոցի տնօրենը ասեց, սպասեք, սա պետական դպրոցը, պետական դպրոցը, մենք պետական ծրագիր ենք կատարում, մենք պետք է հաշվի առնենք, որ Կալիֆոռնիան դեմոկրատների հովանու ներքո է, դեմոկրատները այդ առասպելը ստեղծվեց դեմոկրատների մասին, որ լավն են, ճիշտ հակառակն է, իրանք դեմոկրատոս չեն, իրանք դիմակ կրածն են, իրանք կեղծավոր հակամարդ տեսակ են դեմոկրատները, այ ինչ որ բերեցին այս խայտարակություն աշխարի գլխին, է դեմոկրատները արեցին, ինչքան մարդու գլուխ կերան,
ես կովիդի մահանայով, որպեսի ես խեղջխել արձերուկը գա իշխանության, որ վաղա ասեն ես կոճակը սեղմի, միջուկա են, ինքը կսեղմի, ինքը գնումա իրա ուրվականների հետ զրուցումա, վարևումա, ինչևից է, հիմա դա վտանգավորը, որովհետև երբ որ տարիքային խմբից դուրս երեխան սկսում է հետաքրքրվել սեռական հարցերով, ինքը կորցրած մարդ է, ինքը այլասերվում է, նույնիսկ եթե իրա սեռի ներքո մնա, հա, տղան մնա, տղա աղջիկը, աղջիկ, իրանք փչանալու են, ամեն ինչը ունի իր ժամանակը, ոնց որ դու չես կարող 3 ամսական երեխային ստիպել, որ քայլի, հա, ինչքան էլ վարժեցնես, ոտերը ծուր կլինեն, չգիտեմ ինչ կլինի, ողնաշարը քայլը ձգվի, նույնն էլ սա է, կա տարիք, երբ որ երեխայի մոտ ինքնաբերաբար արթնանում է այդ հետաքրքրությունը, թողեք, թող այդ տարիքը գա, բայց հիշենք ինչքան կոնվենցիաներ մեր Հայաստանում ընդունվեցին հենց այդ Պարտադրում են, հիմա դու կարծում ես այդ աղը չդնելը նույն բանի փաթեթի մեջ չի մտնում, կամ բաց սրճարանում չծխելը, Հայաստանը ինքնիշխան չի, Հայաստանը բանա գաղութայց չէ կլասի, ինչ ինքնիշխան, ինքնիշխան լիներ յուրաքանչյուր իշխանություն, քանի հատ փոխեցինք, հա, արդեն 91 թվականից, համար առաջի հարցը կդներ ծնվողականությունը, երեխաների համար բոլոր պայմանները, որ իրանք զարգանան, դաստիարակվեն, կրթվեն, ուրա։ Իսկ կրթական համակարգը, եթե համեմատենք խորհրդային միության տարիների հետ, ավելի շատ անկում է ապրում, թե հակառակը ասես։ Եկեղեցու պատմությունը հանեցին, լեզվի ուսուցումը բուհերից հանեցին, մայրենի լեզվի, ինչի մասին է խոսքը։ Չէ, գիտես ինչ, իմ լավատեսությունը հենվում է միայն այն բանի վրա, որ մեզնից սկսվելա, մեզնով կավարտվի, կամ կանք պիտի լինենք ու դեռ շատանանք, կան բանաձևեր, հա, մեր բանահիսության մեջ, մեր մեծերի գրածների մեջ, որ տեսնում ես, որ իրատեսական է, պատմությունն է դա հաստատել, բայց ինչ որ արվում է այս վերջի 30 տարվա մեջ, հակահայկական է, հակամարդկային է և հակամանկական է, ամեն ինչ արվում է, որպեսի ժողովրդի վիճակը, գիտես, դառնա տաղտկալի, անհետաքրքի, որ այն տունը, որտեղ երեխայի ձայն չկա, տխուրա, չէ, այն փողոցը, որտեղ երեխա չի քայլում, մենակ շներով ման են գալիս այդ պառավածները, երեխան ցույց է տալիս, որ կա ապագա, այս ընտանիքում, այս փողոցում, այս երկրում, երեխան երբ որ չկա, կամ երեխան դառնում է սմարթֆոնի դեպիլ, դա նշանակում է, որ երկրի ղեկավարների պետքը չի ոչ մի բան ստեղ, իրանք մտածում են, ինչքան շատ գրբեմ, որ հետո թռնեմ ուրիշտեղ վայելեմ, այս է մտածածները, այն մեկը ասել, չէ, եթե իշխանափոխություն դիտի, ես թողնելու եմ գնամ, ո՞ր պտի գնաս, այդ ո՞ր պտի գնաս, որ ասալանք ես չգտնի, ո՞ր պտի գնաս, հա, ուր էլ գնան, իրենց խղճից ուր կգնամ, իրա խղճն է, ես տեսնում եմ, դուք թարգմանություններ եք անում, Խաչիկ Մանուկյան, Վահան Տերյան, այդ ոգեղային բանաստեղծների գործերն եք թարգմանում, արդյոք մենք հայերեն կարդում ենք, որ դուք ռուսերեն եք թարգմանում։ Գիտես ինչ, Նունե ջան, մենք ունենք հսկայական ռուսախոս սփյուռք և աշխարհասփյուռը, մարդիկ ապրում են Կանադայում, Ֆրանսիայում, Հոլանդիայում, Ռուսաստանում, այլուր, հայ են, և իրանց համար հայ մնալը դժվար է շատ, դա դժվար հոգևոր աշխատանք է, որտև ճնշմանը ենթարկվում են ամենուր, և
պետք է իրենց օգնենք, պետք է օգնենք, որ իրանք նախ կրթվելով ա մարդը սիրում և հարգում իրա ազգը, եթե չիմանաս ոչ մի բան հայերի մասին, մենակ լսես, որ բանը վաճառականներ են, շուստր են, ենց ես, չես ուզի մնալ հայ, դու կասես, դա անգլիայում ապրում եմ, ես փորձեմ անգլիացու նման մի բան ինձ հարճակեմ, իսկ եթե որ դու ծանոթանում ես մոտիկից, սկսում ես հարգել ու սիրել, պնդանում ես դու, ամրապնդվում ես և ասում ես փակ տիրոջ, որ հայ եմ ծնվել, այ ես փորձում եմ դա անել, որ փորձում եմ մի քիչ հենարան ստեղծել, որ մշակութային, որպեսի մարդիկ հենվեն և հպարտանան, դա քիչ բան չի, և ես տեսնում եմ, որքան մարդիկ պատրաստակամ են կրթվել, կրթվելու գործը ամենասուրբ գործն է։ Դուք նաև գիրք եք գրում, ինչ պրոցեսում է ձեր գիրքը։ Արդեն ավարտական փուլում է, ես հույս ունեմ, որ… Չայկովսկու մասին։ Հա, Չայկովսկու մասին։ Գիտես ոնց է, բանը իմ սիրելի կոմպոզիտորներից էր, հիմա Չայկովսկին, Առավ Խաչատուրյանը ու Վերդին, իմ ամենասիրելի կոմպոզիտորներն են, հիմա Բեթհովենի պես հանճարկա, Մոցարտի պես, բայց ես իրենքին շատ եմ սիրում, ցանկացած պահին պատրաստ եմ լսել, հիմա որ սկսեցին խոսել, որ Չայկովսկին այլասերված էր, ես լինելով հետազոտող, միշտ լարված է էլ իմ ուշադրությունը, սա չշտանման է իրանց ասացը, թե չէ, սուտա, սուտա, որովհետև իրա երաժշտությունը տղամարդու գրած է, սկում ես, որ տղամարդ է գրել, որտև կանանց գրածը մի քանի կին կոմպոզիտոր եղել են շատ թույլ է, հանճարը տղամարդն է լինում, կնոջ առավելություններն է, որ ինքը կարող է հանճար բերի, իրա մարդը մենակով չի կարող, չէ, հիմա տղամարդը հանճար, ես ուզեցի ուղակի պարզել ինձ համար և ապացուցել մարդկանց համար, որ Չայկովսկի նորմալ տղամարդ էր, սկսեցի հետազոտել, քերեցի տակից, այդ գալուբոյ երանգի տակից հայ դուս եկավ, պարզվեց, որ հայր և ոչ միայն ինքը, այլ այդ մեկենասուհին, որը գրեթե 13 տարի իրեն հովանավորել է, օգնել է, որ կարողանա ինքը ստեղծագործի, շատ մեծ հենարան էր այդ ֆոն մեկ դքսուհին, պարզվեց ինքն էլ ածագումով այ, ու իրանք գիտես ինչպես էր, անի գործանման պահին հայերը դուրս են եկել, գնացել են արևելյան Լեհաստան, ուսարքել են այդեղ բազմաթիվ քաղաքներ, այդ Կամինեց Պադոլսկի հայերից են։ Երբ նայում ենք մեր պատմությունը, հիմնականում օտար երկրյա շատ հայեր հանճարներ են, հիշենք Շարլ Ազնավուրին, ուսներին… Լավ, Շարլ Ազնավուրը համեմատելու չի իրական հանճարների հետ։ Համեմատելու չի, բայց մեր մոտ չկան հիմա, մեր կողքին ինչն է խնդիրը, ստանում դուք տեսնում եք։ Այո, աչուձախ, աչուձախ, շատ են, շատ են, ուղղակի գիտես մի քիչ էլ գովազդի բանը, այն մեր լուսահոգի տղամերը, որ անցյալ երկու տարվա ընթացքում գնացին, հայ, իբր կովիդից, էի ամեն մեկը հանճար էր, Կարեն Վարդանյանը, Արտակ Մովսեսյանը, Գուրգեն Եղիազարյանը, ամեն մեկը իր ասպարեսում հանճար էր, Կարենը կարողացավ ծանուցրիվ պուջուրիկ համակարգչային հիմնարկներից ստեղծել ասոցիացիա, որը իր շահերը սկսեց պաշտպանել և ոտի կանգնեց, այսօրվա օրով ես ոլորդը շատ կայացած է, Գուրգենը հետաքրքիր բան էր, հաճար էր, ինքը մտնում էր տուն, ասում էր ես ստեղ չի եղ ես, որտեղ ես, են ինչի է տեղ դրած, ինքը խուզարկու էր,
Ինքը նկատում էր ամեն փոփոխություն, ամեն այ ոնց որ ես այդ ազատման մեջ եմ, ինքն էլ այդպես ֆիզիկական ու ինքը բազմաթիվ իր հայտնաբերությունները որպես խուզարկուի արեց այդ իր հանճարեղ աչքի շնորհիվ։ Ես երբ որ այդ դետեկտիվը գրեցի բանը մենթերի մասին, այդտեղ գլխավոր հերոսին իրանից եմ արտագրել, որովհետև արտասովոր տաղանդի տեր էր մարդը, ինքը ամեն ինչ նկատում էր իր աչքը, դա յուրահատուկ բան է։ Արտակը Մովսեսյան, որը այդքան շատ բան արեց հայագիտության համար, գիտես ինչ, հիմա իրանք եթե հակահայ լինեին, իրանք շատ արդեն բան մեծ փառքի արժանացած կլինեին, որովհետև հակահային են օգնում, սատարում, փող տալիս, դուրսը հայը կարող կայանալ, բայց պետք է իր ինքը իր հայկական ինքնությունից հրաժարվի։ Բազմաթիվ դեպքերը, որ տեսնում ես, որ ազգանունը ստիպված փոխել է, այ Ջորջ Կլունի զրում է, չէ՞ որ հայ է, բայց ով որ ահայի ազգանունով մնաց, Սարգսյանը, իրան ինչ դեր տվեցին այդ մատանիների տիրակալում, այն Գոլումի դերը, այն ստորգետնյա կենթանին, որ կար զզվելի մարդակեր, պատահական չի, դուրսը պետք է իրանք հայկական ինքնությունից հրաժարվեն։ Եվ վերջում ինչ կմաղթեք մեր երեխաներին, ավարտենք։ Ես կմաղթեմ մեր երեխաներին, որ իրանց մայրիկները եւ տատիկները հեռուստացույցը տանեն թափեն աղբարկը, հիշեն, որ իրանք մայրիկ են եւ տատիկ են, որ իրանք երեխաների համար են այս աշխարհում մնացել, տատիկները, պապիկները արդեն ինչքան բերել են, չէ՞, արդեն իրանք բան չունեն, սոցիալական խնդիր, Աստված պետք է իրանց արդեն սատկացներ, չէ՞, չի սատկացնում, ինչի, որովհետև իրանք պետք է թոռներին պահեն, եթե թոռներին չեն պահում, պետք չեն, ուտիլիզացիա, շատ կարևոր է այդ բանը, թող տատիկները եւ մայրիկները շատ զբաղվեն երեխաներով, որքան հնարավոր է լավ գիտելիք հաղորդեն, արտասանել սովորացնեն, ձեռքի շնորհք սովորացնել, նկարել է, հյուսել է, գործել է, չգիտես վաղը ինչ է սպասում մարդու։ 8 տարիներին մեր հրաշալի կանայք, գիտնական էին, նախագծող ինժեներ էին, ինչ էին, տորտ թխելով իրանց ընտանիքները պահեցին, գլուխները պահեցին, եթե այդ շնորհքը չունենային, կորած էին։ Չկա այդպիսի շնորհք, որը վաղը պահանջված չլինի եւ մարդու օգնած չլինի, պետք է մի հատ ուղակի այդ ծուլությունից դուրս գալ, այդ խանութում մի հատ կին ինձ ասում է, պատկերացնում եք, տիկին լիա մակուլատուրայի համար ընդամենը 30 դրամ են տալիս կիլոյի, ասում եմ ի՞նչ մակուլատուրա է, բանը ասում է, գրքերը, ոսի լավ կին է նշանակի, 30 արծաթով հուդան ծախեց իր ուսուցչին, գնաց կախվեց, չէ՞ սրանքել գրքերը ուզում եք վաճառել դուք մակուլատուրշիկին ձեր գրադարանը, ստացեք այդ ձեր 30 դրամները, գնացեք կախվեք, չի կարելի, հոգևոր դաշտը այդքան մոռացության տալ չի կարելի, իմ սիրելի հայեր, կարդացեք երեխաների համար ամեն օր հեքիաթներ, երեխաների հետ կարդացեք ավելի մեծ տարիքի Վախթան Կանանյան, մենք հրաշալի գրականություն ունենք, կարդացեք, թող մի քիչ երևակայությունները զարգանա, կինո նայելով, խաղ նայելով զրո երևակայություն է երեխայի մոտ, պետք է երեխան կարողանա ինքը պատկերացնի, իր երևակայական դաշտը զարգացնի, որտեղ վաղը, եթե նման երեխան դառավ հայր կամ մայր, ինքը չի անկարող կլինի երեխային մեծացնել, իսկականից պետք է շուն պահի, այդ շունն էլ իրան մի բաժակ ջուր բերի ծատկելուց առաջ, չէ՞, ուրիշ բան չկա։ Շնորհակալություն հաղորդման մասնակցելու համար։ Սիրով։